Հարցը սարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի տարեկան զեկույցը, բայց մինչև զեկույցին անդրադառնալը պետք է անդրադառնա մի քանի թեզերի, որոնք հնչում են այս քանի օրերին ազգային ժողովում և այսօր ևս Հայաստան Դաշինքի խմբակցության ղեկավարը կրկին համարձակվեց մեղադրել իշխանություններին հողեր հանձնելու դավաճանությունների և այլնի մեջ։ Ուրեմն, ընդդիմությունը շարունակում է կրկնել այն նույն թեզերը ըստ էության, ինչ 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո։ Սկզբում, բնականաբար, մեզ մեղադրում էին Լեռնային Ղարաբաղը հանձնելու մեջ, հիմա էլ նույն մեղադրանքը հնչում է Տավուշի 4, Տավուշի սահմանամերձ ադրբեջանական 4 գյուղերի կոնտեքստում։ Հիմա, սակայն, երբ մենք այս կետից նայում ենք անցած պատմությանը վերջին տարիներին, ակնհայտ է դառնում, թե ով, ինչպես և երբ է հանձնել Լեռնային Ղարաբաղը և ամեն բան արել 44-օրյա պատերազմում մեր ձախողման համար։ Ես նախորդ նիստին էլ մեր ուշադրությունը հրավիրեցի մի իրադարձության վրա, ավելի ճիշտ իրադարձությունների շղթայի, որտեղ հստակ երևում է, թե ինչ է արել ընդդիմությունը այս վերջին տարիներին և ինչի է հանգեցրել նրանց գործողությունները առաջին հերթին Լեռնային Ղարաբաղի հայ ժողովրդի համար։ Մենք հիշում ենք, որ ընդդիմությունը ի սկզբանե դեմ էր միջազգային հովանու ներքո Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի Հանրապետության ներկայացուցիչների երկխոսությանը, որտեղ հնարավոր կլիներ հասցեագրել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների իրացման և անվտանգության հարցերը։ Դեմ էր, սակայն միևնույն ժամանակ չէր առաջարկում ոչինչ։ Ասում էր անկախություն, ինչ-որ կծկտուր, ասում էր ինքնորոշում, բայց չէր ասում ումից, որտեղ և ինչպես։ Ի դեպ, ես չեմ խոսում հեռավոր անցյալի մասին, ընդդիմադիրները եկել են հիմա ասում են, դե մենք այն ժամանակ իշխանություն էինք, դուք անընդհատ գալիս եք նախկիններին եք քննադատում նախկին տարիների արած մեկանում, ոչ, ես խոսում եմ 2021 թվականի խորհրդարանական ընտրություններում մանդատ ստացած ընդդիմության մասին և նրանց արածների մասին այդ ժամանակահատվածից մինչև հիմա, վերջին տարիների մասին եմ խոսում։ Եվ ուրեմն, մեր ջանքերին զուգահեռ ընդդիմությունն այդ ընթացքում ամեն բան անում էր, որպեսի Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների և Ադրբեջանի ներկայացուցիչների միջև երկխոսություն տեղի չունենա, անգամ դրա հնարավորությունը չլինի։ Աշխատում էր մարդկանց հետ, թե Հայաստանում, թե Լեռնային Ղարաբաղում, հատկապես Լեռնային Ղարաբաղում, նախապատրաստելով պալատական հեղաշրջում, որը ի վերջո հաջողվեց։ Բայց մինչ այդ, երբ հաջողվել էր մեզ օրով, ժամով ու տեղով կազմակերպել Լեռնային Ղարաբաղի և Արցախի և Ադրբեջանի Հանրապետության ներկայացուցիչների միջև հանդիպում միջազգային հովանու ներքո, որտեղ կար հնարավորություն գտնել որևէ լուծում Լեռնային Ղարաբաղի հայ ժողովրդի իրավունքների իրացման և անվտանգության համար, մեկ էլ հանկարծ հնչեց զանգ։ Եվ զանգի և ընդդիմության համատեղ ջանքերի պատճառով Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները, պատկերացնում եք, հարգելի հայրենակիցներ, 30 և ավել տարիներ պայքարից հետո ինքնորոշման իրավունքի, իրավունքների իրացման անվտանգության համար, երբ կար հնարավորություն երկխոսության, Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները չգնացին կազմակերպված հանդիպմանը միջազգային հովանու ներքո, չգնացին, վախեցան, զանգեցին և չթողեցին նրանց, որ գնային։ Ու այս խմբակը, որ այսօր ընդդիմությունն է կոչվում, այդ գործի մեջ էր ամբողջությամբ։ Իսկ գիտեք ինչու ընդդիմությունը նման բան արեց, որ այդ երկխոսությունը տեղի չունենար, որովհետև այդպես ձեր չեր տալիս նրանց տերերին, որովհետև եթե տեղի ունենար այդ երկխոսությունը, ապա նրանց տերերը այդ դեպքում, ձեր տերերը այդ դեպքում, որտեղ պետքա տեղակայվեին, ում պետքա փրկեին, պարզա չէ։ Ու հետո արդեն արեցին հեղաշրջում պալատական, Արցախի խորհրդարանի դաշնակ պատգամավորներով, ինչ որ մեկին նշանակեցին նախագահ, վերջնականապես ուրեմն փակելով երկխոսության հնարավորությունը Լեռնային Ղարաբաղի հայ ժողովրդի համար։ Ու այդ խոսակցության երկխոսության բոլոր կողմնակիցներին էլ սկսեցին անվանել դավաճաններ։ Իսկ այդ նույն նշանակված նախագահը մի քանի օր անց, երբ լուծարեց Լեռնային Ղարաբաղ և այլևս ոչինչ հնարավոր չէր խոսել հայ ժողովրդի իրավունքների մասին, որտեղ չկար էլ Լեռնային Ղարաբաղը, այդ նույն նախագահը այն պահին, երբ Լաչինով ֆիզիկական և հոգեբանական ծանր դրության մեջ գտնվող Լեռնային Ղարաբաղի հայ ժողովուրդը բռնի տեղահանվում էր, հենց այդ պահին դաշնակների կողմից նշանակված նախագահը ուղաթիռով Լեռնային Ղարաբաղի հայ ժողովրդի գլխի վրայով թռնելով դեսանտ իջավ Հայաստան, դեսանտ,
Պարզա չէ ով էր դա կազմակերպել։ Ու հիմա էլ գլխներից մեծ բաներ են խոսում, գլխներից մեծ հայտեր են ներկայացնում, գլխներից մեծ փողեր են ուզում։ Ես Սոֆիայում կազմակերպված հանդիպման հնարավորությունը հիմա դիտարկում եմ որպես պատմական շանս։ Այո, ինչու ոչ։ Որտեղ կարող էր սկսվել մի խոսակցություն, ինչի արդյունքում Լեռնային Ղարաբաղի հայ ժողովուրդը միգուցե կարողանար դեռևս ապրել իր հողում։ Այո, ռուս խաղապահների ներկայությամբ, ձեր սիրած ռուս խաղապահների ներկայությամբ, ձեր այդքան սիրած ռուս խաղապահների ներկայությամբ, բայց ձեր մոտիվացիան վնասելու հայկական պետականությանն ու հայ ժողովրդին այնքան մեծ էր, որ ձեր չհաշվարկված քայլերի պատճառով դուք լուծարեցիք Լեռնային Ղարաբաղը, ինչի պատճառով ռուս խաղապահները լքեցին Լեռնային Ղարաբաղը։ Հետո մեզ մեղադրում եք մեր դաշնակիցներին վնասելու մեջ, դուք կնենց արեցիք, որ ռուսները դուրս գան Լեռնային Ղարաբաղից, հիմա էլ պարտքերը տալու համար ընկել եք Տավուշի հետևից տեղակայման վայր եք մանգալի, հա, էտ եք անում դուք, սա է ձեր պատվերն այս պահին, դուք դրան եք լցված հիմա, և շատ կարևոր է, որ մեր հայրենակիցները ֆիքսեն այս ամենը, և չտրվեն այս դավաճանների, լոզունգներին, կենացներին և պատմական Հայաստանի մասին մոլորություններին։ Եվ այսքանից հետո այս մարդիկ այստեղ նստած դեռ ունեն բարոյականություն մեզ մեղադրելու Լեռնային Ղարաբաղի հայ ժողովրդին, մենակ թողնելու և հողեր հանձնելու մեջ։ Այս ամենի մասին առաջին հերթին պետք է իմանան Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցները, թե ինչպես են այս մարդիկ նրանց անունից հանդես գալով դավաճանել նրանց, զրկել նրանց իրենց տներում ապրելու վերջին հնարավորությունից, հանուն իրենց տերերի։ Այդքան մեծ հոգի են դրել այս մարդիկ իրենց գործակալական գործի մեջ։ Բայց ես վստահ եմ, որ դուք ձեր արժանի պատիժը կստանաք, եթե ոչ օրենքի, ոչ խստությամբ, ինչ առաջին հերթին պետք է տեղի ունենա, իսկ օրենքը, եթե անկրծ ուշանա, ինչ որ մի օր, ինչ որ մի տեղ, ես վստահ եմ, Աստված ձեզ կպատժի, և այդ ժամանակ, ինչպես հիմա, ոչ մի սրբազան ձեզ չի փրկելու։ Եվ վերադառնալով Հեռուստառադիոյի հանձնաժողովի զեկույցին, պարոն Հակոբյան, մենք գնահատում ենք հանձնաժողովի կողմից իրականացված աշխատանքը, գիտենք, որ դուք էլ մեզ հետ նկատում եք և տեսնում եք բոլոր այն խնդիրները, որոնք առկա են դաշտում, մեզ էլ եք դրա մասին տեղեկացնում, մենք էլ մեր կողմից կփորձենք այս ու այդ կրկին շարունակել համագործակցությունը, և ես մեկ անգամ շնորհակալ եմ ձեր զեկույցի համար, ներկայացման համար, բավականին մանրամասն հարցերին պատասխանելու համար, և ձեզ հաջողություն եմ մաղթում հաջորդի ձեր աշխատանքներում։ Շնորհակալ եմ։